Այսօր Վանից Երևանի փողոցներում ծառայություն են իրականացնում Բարեկային ոստիկանները։ Նախնական տվյալներով յուրաքանչյուր հերթափոխում լինելու է 41 ավտոմեքենա։ Բարեկային ծառայությունը փոխանցելու է ՊՊԾ-ու ճանապարհային ոստիկաներին։ Սկզբնական շրջանում Բարեկային ոստիկանները ծառայություն կիրականացնեն միայն Երևանում։ Շապհատներից ոստիկանական ակադեմիաում կսկսվի Լորվա եւ Շիրակի մարզերի համար Բարեկային ոստիկանների ընդունելությունը։ Այս երկու մարզերը արդեն եկող տարվա գարնանը կու նամ բարեկայ ըստիկաններ արդեն երրորդ փուլում կլինի մյուս մարսերի համար ընդունելություն ամբողջ հանրապետությունում բարեկայ ծառայության անցումը նախատեսված է 2022 թվականի վերջին դեռ 2019 թվականի դեկտեմբերին վարչապետի կոմից հայաստանի հանրապետության արդարադատության նախարարությունը հանձնարարվել ոստիկանության հետ համատեղ մշակել ոստիկանության ոլորտի բարեփոխումների կառավարության ծրագիր որը պիտի մշակվեր ոլորտի բոլոր պատասխանատուների միջազգային գործընկերների հեղինակավոր մշակե� փորձագետների օ՝ լավապաշտպանների ներգրավմամբ։ Որպես հագեցնելու ինչպես նաև բարևարկ հաշվետու եւ պրոֆեսիոնալ հանրային առողի կերտման հստակ ու հաշվարկված քայլերի հաջորդականությունը համակարքային ու լայնածավալ ծրագրի իրականացմանը իրենց աջակցությունն են հայտնել միջազգային տարբեր գործընկերներ այդ թվում Ամերիկայի Միացյալ Նահանգները ԵՄ-ն ՅԱՀԿ-ն ու համաշխարային բանկը որոնք միայն 2020 թվականի ընթացքում ցուցաբերել են ավելի քան 5 միլիարդ դրամի աջակցություն եւ հանձնարարել առնվազն նույնքան աջակցություն 20 21-ից 2022 թվականների համար